cartea seama în patria seama, un liter por derunisia în paradonit scăsați, mergeați ca în paradonit, așa seama în laboratoria în patria seama, scăsați, pocât, pocât, haierea mea, care vezi nevoiațiune, care ne adună, reasunisne, vă arbetați de asemuneță. 2019-20-ական տարին նշանավոր դարձավ նաև Սեբաստիան Սկորենի մեր 30-ամյակի շրջանակում, երբ որ արտասահման պատկերասրահում սկսեցին ներկայանալ մեր ծնողները եւ ունեցան այնպիսի ծնողներ, որոնք հենց Քրթահամանիրի ստեղծման ակումբներում են եղել ու հին սեբաստացիները, այդպիսին այսօրվա մեր հերոսուհին Սիմե Դավթյանը, ով ներկայանում է իր հայրիկի հետ այսօր, պարոն Դավթյան, Դավիթ Դավթյան ավելի ուշ կմոտենա, երկու սերունդ ցուցադրության։ Այստեղ մի քանի կտավ կա, որ մենք հիշում ենք դեռ աշնանային ցուցադրությունից, բայց կան նաև նորերը եւ Իպսիմեի աշխատանքներից եւ ավակ հոր աշխատանքներից, Դավիթ Դավթյանի աշխատանքներից, եւ ուզում եմ փոխանցել Իպսիմեի խոսքը, որովհետև շատ կարևոր է շփումը երեխաների հետ։ Մեր երեխաները հետ մանկուց բավականին տարիքում շփվում են արհեստագետների կամ ուղղակի նկարիչների, քանդակագործների հետ։ Այստեղ պատկերված է, ցուցադրված է հայերի ու նկարները։ Շատ կտրուկ տարբերություն, ռեալիզմ եւ նկարները ավելի էքսպրեսիոնիզմ է ցուցադրված։ Այդ շրջանի նկարներն եմ երել, հակտված իմ ուղղականի օգնությամբ, որ կարիքորդում, որ շատ էի ուղղականի ուղղականի առայ, ու հետո սկսեցի ուղղականները օգտագործել ուղղական արտադրանքների մեջ, այսինքն որոշեցի գունային ու գծայինը միաձուլել կոլաժի միջոցով, ու այդ դարձավ ինչ-որ մի շրջան, որ ես այդ ստեղծագործում, ինչ է ազատությունը եւ արվեստում ինչ ցուցիչներ ունի եւ դա տեղափոխենք արդեն նկարչություն եւ հասկանանք ազատություն ասվածով ինչ ենք հասկանում եւ յուրաքանչյուրս այդ արտապատկերը։ Եթե ցանկացողներ կլինեն, կարող են ինքևս մնալ եւ մեզ հետ մասնակցել այդ ստեղծագործությանը եւ հասկանալ յուրաքանչյուրիս համար ազատություն ասվածը ինքնին ինչ է, առավել եւս արվեստում ազատություն ինչն է։ Իսկ մենք փորձենք ինչ-որ չափով մեզ ուղղորդել եւ օգնել։